Սանու Բարաշենի հայտնի աղբավայրն է ողջ մայքով։ Այս պահին չկան միայն այստեղ սնվող կենդանիները հակասանի տարական պատկերն ամբողջացնելու համար։ Այս լուսանկարներն օրերս են արվել։ Պարզվեց, որ աղբավայրում հաճախ երևացող կենդանիների տերերն այս եզդիներն են, որոնք փորձում էին վստահեցնել, թե ոչ կենդանիների, ոչ էլ նրանց միս ու կաթից օգտվողներին վնաս չկա։ Կարտոշի կլե պավորել նա, դրանք են դտում անասնը, ուրիշ բան ոչ ու զիբիլիո չի։ Ճիշտ է, փեշերը առածացնում են։ Որ մեկ-մեկ երեխան թույլություն անում, չի գնում, դա արդեն անցնման է։ Որևէ տարածքի բնակիչ, ում կենթանի նշալ վայրում գնում է արոտ, եթե իմանա, որ իրեն տուգանելու են 200,000 դրամ դրա համար, նա երբեք թույլ չի տա, որ կենթանի մտա հայտնվի։ Եթե մենք 100-600 են դեմ գալիս, այնտեղ կաթի ավտո կա։ Դեթի կաթին վնաս չի տալի մայրիկ ջան։ Չի գալիս, ի՞նչ կաթին վնաս տա։ Անձի ի՞նչ է եղի։ Արի ես էլ եթամ ստուգվեմ, դու էլ ստուգվես, հլա դնանք երկուսից ով առողջ։ Մասնագետները սակայն հակառակն են պնդում։ Կենթանական ծագման մթերքի անվտանգությունն անմիջականորեն կախված է այն միջավայրից, որտեղ սնվում են։ Հայտնի է, որ աղբավայրերում կուտակված են ախտածին ամենատարբեր մանրեներ, ռադիոակտիվ նյութերու ծանր մետաղներ, որոնցով վարակվում են հողը, ջուրը եւ շրջակա ամեն ինչ։ Եթե կենթանին օգտագործում է որպես կեր, վարակված, աղտոտված հարուցիչներով, տոքսիններով, քիմիկատներով եւ այլը, բնականաբար դա պետք է տա իր արտադրանքը, բնականաբար, որ եւ միսը կլինի վարակված եւ կաթը կլինի։ Միայն օրենսդրության կարգավորումն է արդեն իսկ ապացուցում այն հանգամանքը, որ այստեղ արկայն լուրջ խնդիրներ եւ պետք է սրան հետևել, որովհետեւ անասնակերի միջոցով հնարավոր է վտանգը անցնի այս սկզբում կենթանում, հետո այն մթերքին, որը որ օգտագործում է մարդը։ Այնտեղ ամեն ինչ կա, եւ ծանր մետաղներ առելի քանակությամբ, եւ ռադիոակտիվ, եւ թունավոր նյութեր, որոնք հոսում են, այդ հոսաջրերի միջոցով տարածվում են գրունտային ջրերի մեջ, բերգետնյա ջրերի մեջ։ Աղբավայրը, որը որ շահագործվում է շուրջ 70 տարի, որպես այդպեսին որևէ չափորոշիչի չի համապատասխանում, կարելի է ասել, որ այն որպես աղբավայր չի կառուցվել։ Այնուամենայնիվ, որպես աղբավայր ծառայող տարածքը երբևէ պետական հոգացության չի արժանացել վերածվելով բնապահպանական ռումբի։ Մասնագետները ցավով են նշում, որ մայրաքաղաքի աղբավայրերում ոչ առողջապահական, ոչ բնապահպանական ռիսկերը մինչև օրս ուսումնասիրված չեն։ Հարկավոր է համապատասխան վերաբերմունք ցուցաբերեն այն ատյաները, որոնք կոչված են դրանով։ Նախ տեղ կենթանին չպետք է կարողանա մուտք գործել։ Աղբի կուտակման տեսանկյունից միանշանակ ունենք պրոբլեմ։ Վատ վիճակով աղբանոց ունենալը դրանք թիմերի գործառույթներում են, այսինքն աղբանոցներում եւս հա սահմանափակումներ, որոշակի աշխատանքներ պետք է կատարվեն, որոնք չեն կատարվում թիմի կողմից։ Հայաստանում չկա որևէ աղբավայր կամ համարյա չկա որևէ աղբավայր, որը համապատասխանում է գոնե տարական սանիտարական պայմաններին։ Աղբը հանգրվանում է բնության մեջ, ձորա ակներում, դաշտերում, անտառներում եւ չտարանջատված լինելու հանգամանքով աղտոտում է եւ գրունտային ջրերը, եւ օդը, եւ վերգետնյա ջրերը։ Ուրբան կայուն զարգացման հիմնադրամը 2008-ից զբաղվում է հանրապետության աղբավայրերի խնդրով, անգամ միջամայնքային աղբավայրի կառուցման նախագիծ է մշակել, որը միջոցների բացակայության պատճառով ցավոք դերևս թղթի վրա է։ Տարբեր համայնքներում փորձել են տարանջատել պլաստիկ թափոններն ընդհանուր աղբից, քանի որ դրանք ամենավտանգավորն են դառնում, երբ հայտնվում են բաց աղբավայրերում արևիճարագայթների ներքո։ Ընդհանուր կենցաղային աղբի 40% ծավալի կազմում են պլաստիկ թափոնները։ Չեն քայքայվում, բայց արտազատում են վնասակար գազեր։ Այդ գազերից մեկը դիօքսինն է, որը հզոր կոնցերոգեն ազդեցություն ունի։ Այսօր ընդհանուր աղբից պլաստիկի 28%-ն առանձնացվում է ԱՄՆ-ում, 78%-ը Ճապոնիայում, 98%-ը Գերմանիայում։ Աշխարհում ընդունված է, տեսակավորում է հենց սպարողը։ Էլ չեն խոսում աղբի վերամշակման գործարանների մասին, միայն Ճապոնիայում նման 2000 գործարան կա, աղբներ առանձնացվում է ըստ 50 տեսակի։ Վերամշակման այդ գաղափարախոսությունը 4 մեծ անգլերեն R տառերի վրա է խարսված. Recycle, վերամշակել, reuse, վերաօգտագործել, rethink, վերա իմաստավորել, and reduce, նվազեցնել։ Երևանի քաղաքապետարանը նախատեսում է խնդիրները լուծել հերթականությամբ՝ նախ կառուցել նոր աղբավայր, այնուհետև տեսակավորման եւ վերամշակման գործարան, իսկ նախնական տեսակավորման խնդիրն այս պահին տնտեսապես ձեռնդու չի համարում։ Միջազգային դոնոր կազմակերպությունների ֆինանսավորմամբ նոր աղբավայրի կառուցման եւ հնի մեկուսացման 2012-ից մեկնարկած ուսումնասիրություններն արդեն ավարտված են։ Հերթը գործնական քայլերինն է։ Կառուցվելու է Նոբարաշենի աղբավայրի հարակից հատվածում նոր աղբավայր, ինքը ամբողջությամբ կլինի մեկուսացված հողային շերտից, կլինի գազի հավաքման ուրեմն համակարգ,
և գազի այրման համակարգ։ Այս պահին նույնիսկ բանակցում ենք, որ գազի այրման արդյունքում նաև տեղադրվի գեներատոր և հոսանքի ստացման հնարավորությունը, նույնպես հնարավորության սահմաններում տեղավորենք այդ գումարի շրջանակներում իրականացվող ծրագրի մեջ։ 24 միլիոն եվրո վարկային միջոցներով, որից 8 միլիոնը որպես դրամաշնոր է տրվելու, մեկուսացվելու է նաև հին աղբավայրը, որքան էլ անհավատալի է, դառնալու է կանաչապատ տարածք։ Ցավոք մենք ունենք նաև տարիների ընթացքում ձևավորված այլ աղբավայր Աջափնյակում հայտնի, որոնք նույնպես մենք ներառել ենք այս ծրագրի շրջանակներում։ Ավստրիական փորձով կառուցվող նոր աղբավայրի շինարարությունը սկսվելու է այս տարվանից, ավարտը նախատեսված է 2018-ին։ Այս տարի անցկացվելու է նաև աղբի վերամշակման ու տեսակավորման գործարան կառուցելու միջազգային մրցույթ։ Աղբավայրին զուգահեռ մենք ունենանք նաև այդ մրցութային կամ պայմանագրային գործընթացը և անպայման ունենալու ենք տեսակավորման և վերամշակման գործարան։ Այստեղ ամիսներ առաջ ցուցանակ է եղել։ Աղբթապելը խստիվ արգելվում է։ Մինչդեռ ցուցանակի գոյությունն անգամ չի խանգարել, որ այստեղից ընդամենը մի քանի 100 մետր այն կողմ, ուղիղ հրազդանի կիրճում շինարարական աղբի աղբանոց գոյանա։ Սոցիալական ցանցում հայտնված այս կադրերն առավել քան խոսուն են։ Շինարարական մի շարք կազմակերպություններ տոնաներով աղբեն թափում չթույլատրված վայրում, ու դատելով օրորի ավելացող ծավալներից չեն պատժվում։ Իսկ որ դրանով անապատացվում է առանց այն էլ մի բուր մնացած կանաչ տարածքը, շահույթի հետևից վազողներին այնքան էլ չի հուզում։ Ամբողջ օր այդ կամազներն ու գրուզավիկները համ այն անդեղով կա դեպի բան, այդ կանավ, համ այս կողմով կա, երկու տեղն էլ աղբթափելու տեղ կա։ Հաճախ են տալու։ Հաճախ ո՞ն է, օրվա մեջ երեմի 50-ից 100-ը ուղտի շանի պես կրնում։ Որևէ տեղեկատվություն ունենալու դեպքում չսահմանված վայրերում, այդ թվում նաև շինարարական աղթափելու համար կազմում են վարչական ակտեր, մենք ունենք բազմաթիվ կազմված վարչական ակտեր։ Պարզվում է, օրինախախները պատժվում են միայն սահմանված տույժը վճարելով, որևէ մեկը նրանց չի պարտավորեցնում իր հետևից թափածը հավաքել, որովհետև դա պետք է անի Երևանի քաղաքապետարանը։ Հրազդանի կիրճում այս աղբանոցի օրեցօր տարածվող սահմանները վկայում են, որ որևէ մեկը թույլ տրված ապօրինության հետևանքներն այդպես էլ չի վերացնում։ Նոր աղբավայրի կառուցման ժամանակ բնականաբար անհրադարձ է արվելու նաև շինարարական աղբին տեղի առանձնացնելու, ամենայնդեպս այդ խնդիրը դրված է լինելու մրցութային փաթեթում, որպիսի բոլոր տիպի խնդիրները կարգավորեն նոր աղբավայրի սահմաններում և բոլոր այն հատվածները, որոնք տարիների ընթացքում դարձել են աղբավայր, մեկուսացվեն։ Պատասխանատուներն այս պահին ձեռնպահ են մնում խնդիրների ժամանակավոր լուծումներից, պատճառաբանելով, որ ամեն ինչ միանգամից կարգավորելն ավելի նպատակահարմար է։ Ինչևէ, մնում է հուսալ, որ այդքան անհրաժեշտ աղբավայրի ու վերամշակման գործարանի կառուցումն այս անգամ իրականություն կդառնա հոստացված ժամկետում։ Սոնա Դանիելյան, Գառնիկ Սիրեկանյան, Սուրանկյուն։